Հոկտեմբերի 28-ի նորոցերեկո Վանաձորի Թորոսյան փողոցի մի միտանից գողություներ կատարվել։ Հարմարեցված գործիքով բացել էին Բաքի դարպասը, տանդուրը բացել ել մտել էին ներս ու հաբշտակել էլեկտրական վառարան եւ հերոստացույց։ Ոստիկանության Տարոնի բաժնում գողության մասին հաղորդումը ստանալուն պես իրավապահները մկնեցին դեպքի վայր։ Փորձագետն ուսումնասիրեց դեպքի վայրը քրեական ետախույզները զրուցեցին տան տիրоջ հետ։ Դուժողը ոչ փոքի չեր կասկածում բնակարանային գողության փաստով Լոռու մարզային քնչական վ Վետա քննություն իրականացնող ոստիկանները ձերնարկեց օրենքով նախատեսված բոլոր միջոցառումները եւ ջանքեր նապարձուն չանցան։ Հաղորդումից 3 ժամ անկարանային գողությունը բացահայտվեց։ Նոեմբերի 1-ին ոստիկանության Տարոնի բաժին կազմակցանքով Բերման ենթարկվեց Վանաձորի Մոսկովյան փողոցի 51-ամյա մի բնակիչ։ Ավելի ուշնաոչ միայն Խոստովանեց կտարած այլև քնչական փորձարարության ժամանակ ներկայացրեց, թե որտեղ էր թաքցրել գողոնը։ Վանաձորի 3-րդ թաղամասում կամրջիտակ էր ոայել։ Հարուցված քրեական գործի նախ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ծավալավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած տվյալ վճռը